Քնած չես։ Ես այդ ժամին չեմ քնում։ Չես նեղվում, չէ՞, որ մեկ-մեկ զանգում եմ։ Մենակ իմանամ իրականում ինչ ես դու ինձնից ուզում։ Դու գործում ես ամուսնացած կնոջ հետ։ Ու այն ինչ անում ես, լավ բան չի։ Դու ազատ ես բնում։ Ու սրանց հետո դու կարող ես ինքդ որոշել։ Դու կարող ես գնաս։ Երեք նամակ Բելլայից, այսօր Armenia TV-ի եթերում։